Խոհարարական թերապիան մեր ծրագրերի բաղկացուցիչ մասն է։ Այն նպատակ ունի խթանելու երեխաների ինքնուրույնությունը, ճանաչողական գործընթացների զարգացումը։ Թերապիայի այս տեսակը ունի ինչպես տեսական, այնպես էլ գործնական մաս։ Տեսական պարապմունքների ժամանակ երեխաները սովորում են կազմել բաղադրատոմսեր, տալով դրանց անվանումներ, ձևավորում են այնպիսի հմտություններ, ինչպես օրինակ հաղորդակցման արդյունավետ ձևերը, թիմում աշխատելու կարողությունը, ինչպես նաև բացահայտում են իրենց ստեղծագործական ներուժը։ Գործնական մասը նպատակ ունի ընդհանրացնելու երեխաների տեսական մասում ձեռք բերված գիտելիքները, զարգացնելով համապատասխան կարողություններն ու հմտությունները։ Խոհարարական գործընթացը ներգրավում է բոլոր զգայարանները՝ հոտառությունը, հպումը, լսողությունը։ Երբ երեխան ներգրաված է բազմազգայական գործունեության մեջ, նրա ուղեղն ավելի արագ է սովորում։ Սա խթանում է մոտորիկայի զարգացումը, խոսքի ակտիվացումը, սոցիալական փոխազդեցությունը, կոգնիտիվ գործընթացում, հիշողություն, ուշադրություն, պլանավորում։ Խոհարարական թերապիան խոհանոցը դարձնում է դասասենյակ, որտեղ երեխաները սովորում են հաճույքով։